Բարելույս սիրելի հեռուստադիտողներ, Կոտայք մարզային հեռուստաընկերության ուղիղ եթերում բարելույս առավոտյան ծրագիրն է։ Սիրով ողջունում եմ ձեզ եւ առաջարկում, որ ձեր առաջիկա 1 ժամ անցկացնեք մեր հեռուստաընկերության հետ։ Իսկ մենք կփորձենք այնպես անել, որ ձեր առավոտը ել ավելի հետաքրքիր լինի։ Այսօր դեկտեմբերի 15-ն է, տարվա ավարտին մնացել է ընդամենը 16 օր։ Այս պայն առաջարկում եմ վայելել լավ երաժշտություն, վերադառնալ տաղավար եւ իհարկե շարունակել մեր այսօրվա բարելույսը։ Մենք ես հետ ենք Արցախ, մեր բոլորի մտածմունքներն ու աղոթքները այս պայն ուղված են մի միայն դեպի քեզ։ Այսօր ծնվել է Հովանես Բադալյանը, հայ երգիչ, ՀԽՍ ժողովրդական արտիստ, ծնվել է Իրանի Համադան քաղաքի մոտ գտնվող Շավարին գյուղում, նշանավոր հայ երգչի ընտանիքը Գարդաբատ Վարդապատ գյուղից է ծագում։ Հովանեսի ծնողները Գարդաբատից գաղթել են Շավարին գյուղ, Համադան քաղաքի մերձակայք։ 1946-ից 49 թվականներին սովորել է Ռոմանոս Մելիքյանի անվան երաժշտական ուսումնարանում, 86 թվականին ավարտել է Երևանի կոնսերվատորիան։ 1949-ից 54 թվականներին Հայաստանի երգի բարի պետական, 54-ից 2001 թվականին Հայաստանի հեռուստարադիոպետկոմի գործիքների անսամբլների մեներքիչ, 82-ից 2001 թվականին դասավանդել է Երևանի կոնսերվատորիայում, վաղճանվել է Երևանում։ Բադալյանի երգացանկում էին հայ դասական եւ ժամանակակից հեղինակների՝ Խաչատուր Ավետիսյանի «Որտեղ գտնեմ քեզ, երբ կանչում ես ինձ», Արամ Սացյանի «Ես իմ անուշ Հայաստանի», Նիկոլ Գալանդերյանի «Դու նորից եկել ես», «Ափսոսանք», «Ժողովրդական հորովել», «Խանիման ջանիման», «Սարերի հովին մեռնե», «Մաշուղական ջիվանու ազգիմ» երգերը։ Հյուրախաղերով հանդես է եկել արտասահմանում, երգել է հայ դասական եւ ժամանակակից հեղինակների ժողովրդական աշուղական երգեր, որոնց կատարումները աչքի են ընկել քնարականությամբ, մեղեդային նուրբ ելե վեճներով։ Արժանացել է 2001 թվականին Մովսես Խորենացու մեդալին։ Այսօր ծնվել է նաև Արման Մանարյանը, խորհրդային հայ կինոռեժիսոր, սցենարիստ, ՀԽՍ արվեստի վաստակավոր գործիչ, դերասան Երվանդ Մանարյանի կրտսեր եղբայրն է, ծնվել է 1929 թվականին։ Թեհրանում է ծնվել, 1946 թվականին ներգաղթել է Հայաստան, հաջորդ տարվանից սովորել է Երևանի Ռոմանոս Մելիքյանի անվան երաժշտական ուսումնարանում, ապա ուսումը շարունակել է Երևանի պետական կոնսերվատորիայում, այնուհետև սովորել է Մոսկվայի Գերասիմովի անվան կինեմատոգրաֆիայի համառուսական պետական ինստիտուտում, որի ռեժիսորական բաժինը ավարտելուց հետո նվիրվել է կինոֆիլմերի նկարահանման գործին։ 1961 թվականին նկարահանել է «Տժվժիկ» կարճամետրաժ ֆիլմը, դրանից հետո «Կարին» է, «Հեղնարախբյուր», «Վերադարձ», «Մորգանի խնամին», «Բյուրականի աստղադիտարանը» եւ այլ կինոնկարներ գրել է, մի քանի ֆիլմերի սցենարներ։ Արման Մանարյանը նաեւ «Սասնաց ռեր» էպոսի «Սասունցի Դավիթ ճյուղի» անիմացիոն ֆիլմի ռեժիսորն է։ Մուլտֆիլմի սցենարը թեև գոյություն է ունեցել դեռևս 1995 թվականից, սակայն նկարահանումները սկսվել են միայն 2001 թվականից եւ ավարտին հասցվել 2009 թվականին։ Տարեկան հնարավոր է եղել ավարտել ընդամենը 10 րոպեանոց հատված։ «Սասնաց ռեր» ֆիլմի բեմադրող ռեժիսորը եւ սցենարի հեղինակը Արման Մանարյանն է, բեմադրող նկարիչը Վարդան Զաքարյանը, կոմպոզիտորը Արման Մանարյանի որդին է Հայկ Մանարյանը եւ դաշնակահոր ու կոմպոզիտոր Խաչիկ Սահակյանը։ Արտադրությունը Հայաստանի ազգային կինոկենտրոնի։ «Սասնաց ռերի» հերոսների ձայնը հնչյունավորել են դերասաններ Կարեն Ջանիբեկյանը, Ժենի Ավետիսյանը, Երվանդ Մանարյանը եւ ուրիշներ։ Մուլտֆիլմում նաեւ Խորեն Աբրահամյանի ձայնն է հնչում։ Մանարյանը 2012 թվականին արժանացել է հայկական ամենամյա առաջին կինոմրցանակաբաշխության հատուկ մրցանակի։ Այսքանը Արման Մանարյանի մասին, սիրելի հեռուստադիտողներ, այս պայն առաջարկում եմ դիտել տեսահոլովակ, վերադառնալ տաղավար եւ եթերը շարունակել արդեն մեր այսօրվա հյուրերի հետ։ Դիտենք, վերադառնանք։ Ավայելեցինք հրաշալի երաժշտություն, վերադարձանք տաղավար եւ սիրով շարունակում ենք, բարելույս եմ ասում բոլոր նրանց, ովքեր հենց այս պահին միացան մեր ուղիղ եթերին։ Ինձ միացան իմ այսօրվա հյուրերը, սիրելի հեռուստադիտողներ, եւ այսպես դեկտեմբերի 10-ից 11-ը Աբովյան համայնքում տեղի ունեցավ վոլեյբոլի բաց առաջնություն, որի շրջանակում Արամուս բնակավայրը զբաղեցրեց պատվավոր առաջին հորիզոնականը, եւ այսօր մենք տաղավարում հյուր ընկալել ենք հաղթանակած թիմի անդամներից երկուսին, եւ այսպես Մարտին Վարդանյան եւ Աղվան Հովանեսյան, բարելույս։ Բարելույս։ Ինչպե՞ս եք։ Շատ լավ։ Շնորհակալություն, լավ։ Շնորհավորում ենք ձեզ հաղթանակի կապակցությամբ, թող միշտ հաղթանակները շատ լինեն ձեր բնակավայրում։ Շնորհակալ եմ։
Եվ ավանդական հարցուն եմ, որ իմ բոլոր հյուրերը տաղավարում պատասխանում են այդ հարցին, եւ դուք էլ բացառություն չեք, ինչպես եք սկսում ձեր առավոտը առհասարակ։ Արթնանում ենք, նախաճաշում ենք, պատրաստվում ենք գնալ աշխատանքի։ Շատ լավ։ Ես էլ նույնը, բնականաբար։ Այն որ արթնանում ենք, արդեն լավ է, չէ՞։ Այո։ Արդեն կարող են գոհանալ, որ արթնացել ենք, եւ ինձ թվում է բարձր տրամադրությունը արթնանալուց հետո պետք է ապահովել։ Փորձում ենք բարձր տրամադրության գնալ աշխատանքի։ Սուրճ խմում եք առավոտյան։ Այո։ Մենք տաղավարում ջուր ենք առաջարկում ձեզ, կարող եք, եթե սուրճ վայելել եք, կարող եք տաղավարում ջուր խմել, ասում են սուրճից հետո պետք է ջուր խմել։ Այդպիսի ինչ-որ բան կա բժշկության մեջ։ Շատ լավ, հիմա կենտրոնանանք այն ամենի վրա, ինչ որ տեղի է ունեցել դեկտեմբերի 10-ից 11 Աբովյան համայնքում։ Բաց առաջնություն վոլեյբոլի, նախնական մարզումներ անցկացվել են միջև առաջնությունը։ Այո, գյուղում մեջ մարզվում ենք, տղաները, ովքեր ժամանակին զբաղվել են, դպրոցում պարապել են, մենք հավաքվում ենք, խաղում ենք, այս անգամ արդեն բացառություն չէր, պատրաստված էինք առաջնությանը։ Բացի այդ, մեր համայնքում կարծես ավանդույթ է դարձել, որ գրեթե բոլոր շաբաթ և կիրակի օրերին մենք հավաքվում ենք, պարապում ենք, խաղում ենք, ու այդպես փորձում ենք մեր մարզավիճակը պահել։ Շատ լավ, իսկ այդ ամենը եկել է ավելի մանկությունից, որ սիրել եք վոլեյբոլը կամ սպորտով զբաղվելը։ Ավել շատ մեր մարզիչից է եկել, Նորա Ստեփանյանից, ինքը ՄԱՄՆ փոքր հասակից մեզ սերմանել է այդ վոլեյբոլի հանդեպ սերը, ու քանի ինքը կար, բոլոր տղաներին, ով ինքը սովորեցրել է, բոլորը միջև հիմա սիրում են վոլեյբոլը, ու եթե ինչ-որ մեկին ասենք, որ այս ժամին էս իշտեղ վոլեյբոլ ենք խաղում, բոլորը հավաքվում եւ գալիս են, այդ սերը եկել է մեր մարզիչից դեպի վոլեյբոլը։ Ու գրեթե միջև հիմա մեր մարզիչը, ընկեր Ստեփանյանն է մեզ մոտիվացնում, որ մենք հավաքվենք, գնանք, խաղանք եւ այլն, էլի, ուզում եմ, այսինքն այնպես է, որ կարելի ամբողջը իր շնորհիվ այլ, որ այսօր մեր բնակավայրում վոլեյբոլը կարելի ասել բարձր մակարդակի վրա է։ Շատ լավ, իսկ ինչպես ընտրվեցին թիմակիցները։ Ես հստայեմ, որ շատ են լինում, չէ՞, խաղացողները, ովքեր ցանկանում են խաղալ ձեզ հետ, թիմում խաղալ եւ այլն, բայց ինչպես ընտրվեց այն թիմը եւ թիմի անդամները, որ պետք է խաղային արդեն բացառաշնության ժամանակ։ Վոլեյբոլը հիմնական 12 մասնակից է հայտագրվում, դաշտում լինում է 6 հոգի, դե բոլոր թվերում էլ տենց է 6-ը ամենաուժեղ խաղացողները պետք է լինեն, մյուսները, որ օգնեն, փոխարինեն։ Հիմնականում արդեն այս մեր տարիքում մեծ ասակների մոտ աշխատանքի բերումը ոչ բոլորը կարողացան գալ, հավաքվեց այն բուն կորիզը, որով կարողացան խաղալ եւ հաղթել առաջնությանը։ Ու բարեբախտաբար այնպիսի մարդիկ հավաքվեցին, որ բոլորս էլ հենց իրանց էին ուզում էլի։ Շատ լավ, իսկ ովքեր էին ձեր մրցակիցները։ Մեր մրցակիցները հայտավորված թիմերից եղել են Աբովյանի համայնքապետարանը, երրորդ միկրոշրջանի հավաքական թիմը, Գեղաշենի թիմը, Աբովյանի սպորտդպրոցի թիմը, Արամուսը եւ Աբովյանի հեծանիվի դպրոցը։ Շատ լավ։ Ու ցանկալի է, որ մյուս տարի առաջնությանը ավելի շատ թիմեր հայտագրվեն, որպեսզի այլ ավելի հետաքրքրություն լինի։ Սա առաջին տարին էր առաջնության։ Այո։ Մեր մասնակցությունը, այո։ Իսկ ընդհանուր առաջնության առաջին տարին չի է, չէր։ Չէ, առաջին տարին էր, որովհետև միշտ այդ ոնց որ այդ հարցի մեջ միշտ ես բարձրացել եմ, որ Աբովյանի պես համայնքում բան, այնտեղ առաջնություններ բանը չեն կազմակերպվում, էլ էսի առաջի անգամ էր, որ շատ ողջունելի էր։ Իսկ ո՞ւմ է հաջորդ տարիներին մրցակցությունը ավելի թեժ է լինելու։ Հուսով ենք։ Որովհետև ամեն դեպքում լսվեց այս առաջնության մասին, անդրադարձանք այս առաջնության մասին եւ բնականաբար ցանկացողները շատ կլինեն հաջորդ տարիներին, այնպես որ պետք է շատ լավ աշխատեք, որ հաջորդ տարիների պահպանեք այս դիրքը։ Շատ լավ։ Իսկ ինչպես անցան առհասարակ մրցումները, ընկերական էր միջավայրը, թե այսպես պայք ամեն դեպքում պայքարը կար։ Ընկերական էր, որովհետև գրեթե բոլորս իրար ճանաչում էինք, բայց միանշանակ պայքար էլ կար, եթե առաջնությունա կա հաղթող, կա պարտող, բնականաբար պայքար էլ պետք է լինի։ Համենայն դեպս մենք եւ մեր թիմը այդպես ենք մտածում,
որ եթե մասնակցում ենք ինչ-որ առաջնության, գոնե պետք է աշխատենք մրցանակային տեղ զբաղեցնենք։ Իսկ հաղթանակի հետևից էիք գնացել, դու գիտեիք, որ դուք եք հաղթելու։ Այնպես չի, որ գիտեինք, որ մենք ենք հաղթելու, բայց ցանկությունը շատ մեծ էր, որ հաղթեք։ Շատ լավ, այն որ հաղթել եք, այն որ ունեք արդեն մրցանակ, մեր հեռուստադիտողները այս պահին նաև մրցանակն են վստահ են տեսնում են, նայեք, ունեք հաղթանակ, բայց ինչ տվեց բացի հաղթանակից ձեզ, հոգեբանորեն ինչ ստացաք այս մրցույթից? Ստացանք, մրցույթը մեզ էլ ավելի մոտիվացրեց պարապմունքներին և հաջորդ մրցաշարերին ավելի ակտիվ մասնակցության համար։ Այդ մեծ բան է մրցույթում մասնակցելը ու հաղթելը, հոգեբանորեն ավելի քեզ ազատ ես զգում, ավելի լավ ես զգում, ուրախ ես զգում, առաջ դեռ հորիզոնական զբաղեցնելը պատվավոր է իհարկե բոլոր առումներով։ Իսկ ովքեր էին ձեզ բալետ անում, այսպես ասած, ովքեր էին եկել ձեզ բալետ անել։ Երկրպագելու եկել էին։ Երկրպագելու ավելի հայերեն հնչեցի։ Դե այնպես չի, որ այս մրցումներին այդքան շատ երկրպագուներ ունեինք դահլիճում։ Սուսուփուս էինք եկել այս անգամ։ Իսկ ու մեր առաջիկայում նաև թիմի ղեկավարներ եկել, գյուղի են ավելի փոքր տարիքային վոլեյբոլ պարապող երեխաները եկել էին ձեզանից մոտիվացիա ստանալ։ Նաև այն նպատակով էին եկել, որպեսզի իրանք էլ մոտիվացվեն մրցումներին մասնակցելուն, լինեն մրցման մեջ, էլի։ Շատ լավ, մենք տեսանյութ ունենք, այս պահին առաջարկում եմ, որպեսզի մեր ռեժիսորը ցուցադրի տեսանյութը, եկ դիտենք տեսանյութը, վերադառնանք և շարունակենք։ Հանգստյանօրերն Աբովյան համայնքում առանձնահատուկ էր մարզական ակտիվությամբ։ Գագիկ Ծառուկյանի անվան Աբովյանի սպորտի և մշակույթի համալիր կենտրոն ՀՈԱԿ-ում Աբովյան համայնքի բնակավայրերի և Աբովյան քաղաքի թաղամասերի վոլեյբոլի հավաքական թիմերի միջև ընթացել է բաց առաջնություն։ Մրցութային խաղաշրջանն անցկացվել է երկօրյա ժամկետում, թիմերի համար պայքարով լարված միևնույն ժամանակ ջերմ մթնոլորտում։ Աբովյանի վոլեյբոլի առաջնության վերջնարդյունքում երրորդ տեղն է զբաղեցրել Աբովյան քաղաքի երրորդ շրջանի հավաքականը, երկրորդ մրցանակային տեղը գրավել է Աբովյանի համայնքապետարանի թիմը, առաջին պատվավոր տեղը նվաճել է Աբովյան համայնքի Արամուս բնակավայրի հավաքական թիմը։ Համայնքի ղեկավար Էդուարդ Բաբայանի կողմից առաջատար թիմերը պարգևատրվել են հավաստագրերով, մարզաշապիկներով, իսկ առաջին և երկրորդ տեղը զբաղեցրած հավաքական թիմերին հանձնվել են գավաթներ։ Այսպես միջոցառումներ մենք պետք է շատ անենք, միջոցառումներում նոր ընկերներ ենք ձեռք բերում, համախմբում ենք և հաղթանակներ ենք ունենում, բայց ոչ թե միայն սպորտում պետք է հաղթանակ ունենանք, այս սահմաններում էլ պետք է այս ձևի հաղթանակներ ունենանք։ Առաջնության ավարտին վոլեյբոլի հավաքական թիմերը լուսանկարվել են նախարանձին, ապա Աբովյան համայնքի ղեկավար Էդուարդ Բաբայանի հետ տպավորիչ պահերով լի օրը հիշարժան դարձնելու համար։ Հա, դիտեցինք տեսանյութը, վերադարձանք, Էդուարդ Բաբայանը շատ ակտիվ էր մասնակցում առաջնությանը և ես ուզում այսպիսի հարց տալ, ինչպես էր ձեր վերաբերմունքը և ինչ արդյոք չէիք կաշկանդվում իր ներկայությունից։ Նախ կուզենայի համայնքի ղեկավարն է, բայց դե ամեն դեպքում այսպես մի քիչ ձգվածություն կա, բայց դե եթե մտնում ես դաշտ, պետք է մոռանաս ամեն ինչ, եթե գնաս խաղալու, պետք է խաղաս։ Իսկ ինքը խաղում էր, խաղում էր ու շատ լավ, եւ հակառակորդ թիմում էր խաղում, եզրափակում, եզրափակիչ մենք խաղում էինք Աբովյանի համայնքապետարանի հետ ու շատ հաճելի էր, էլի, որ մեր քաղաքապետը մեր հետ խաղում էր ու մեր դրանից ավելի ինքը ոգևորում։
Շատ լավ, ես վստահ եմ, որ իրենք էլ ավելի լավ պատրաստվելու են հաջորդ տարվան, որպեսզի արդեն ձեզ հաղթեն, այնպես որ պետք է գնաք և լավ պատրաստվեք, որպեսզի մյուս տարի էլ ավելի լավ ներկայանաք. Խոսենք փոքր առաջիկա ծրագրերի մասին, ի՞նչ ծրագրեր ունեք առհասարակ առաջիկայում. Սպորտային թե առհասարակ և սպորտային և սպորտային միշտ պետք է մարզավիճակում լինենք, փորձենք ավելի շատ այդ պարապմունքները շատացնել։ Մեր ծրագրերը միայն այն են, որ մենք կարողանանք մեր մարզավիճակը լավ պահել ու յուրաքանչյուր մրցման ներկայանալ լավ։ Ճիշտ ասած, հիմա չգիտենք մոտակայում ինչ սպորտային միջոցառում կա, բայց հուսով եմ, որ լինի, մենք կիմանանք ու բարձր մակարդակով կաշխատենք մասնակցել։ Շատ լավ։ Այս պահին կարող եք ողջունել այն հեռուստադիտողներին, ովքեր ձեզ դիտում են ուղիղ եթերում, և այն հեռուստադիտողներին, ովքեր ձեզ դիտելու են արդեն մեր YouTube-յան ալիքում։ Կարող եք այ այնտեղ ողջունել։ Ողջունում ենք բոլորիդ։ Ես էլ եմ ողջունում բոլորին ու հուսով եմ մեր հեռուստադիտողների մեջ հիմական սպորտսմեններ ու կուզենան, որ բոլորս ավելի լավ պարապենք, ավելի լավ մարզավիճակում մնանք և բոլորիս նորանոր հաղթանակներ։ Եվ բոլոր փոքրերին խորհուրդ կտամ զբաղվել վոլեյբոլով, սիրեն վոլեյբոլով, որտեղ վոլեյբոլը շատ հետաքրքիր խաղ է։ Իմ ամենասիրելի սպորտային խաղը։ Եթե դու մի անգամ գնացիր այդ գնդակին, հարվածեցիր ու զգացիր դրա հաճույքը, դու մտնում ես դրա մեջ և տարվում ես բոլոր Աբովյանի գյուղերի բոլոր համայնքի երեխաներին, խորհուրդ եմ տալիս զբաղվել վոլեյբոլով ու շատ կուզեմ, որ Աբովյանում բացվի վոլեյբոլի խմբակ, պարապեմ, որովհետև այս կարգի համայնքում, այս կարգի բնակություն ունեցող համայնքում պարտադիր պետք է լինի վոլեյբոլի թիմ ու բոլորը, որ ավելի լավ լինի մրցումները, ավելի բարձր մակարդակի անցկացվեն։ Շնորհակալ ենք շատ, որ այսօր մեր հյուրն էիք, ձեզ մաղթում ենք լավ օրվա շարունակություն և թող հաղթանակները ձեր կյանքում շատ լինեն և ոչ միայն ձեր կյանքում, թող մեր երկրում հաղթանակները շատ լինեն։ Մենք այսօր այդ հաղթանակների պակասը իսկապես ունենք։ Շնորհակալ ենք։ Սելի հեռուստադիտողներ, Սելի հեռուստադիտողներ, իմ այսօրվա հյուրերը Հարամուս բնակավայրի վոլեյբոլի թիմի անդամներն էին Մարտին Վարդանյանը և Աղվան Հովանիսյանը, ձեզ լավոր։ Այս պահին առաջարկում եմ դիտել երաժշտական տեսահոլովակ, վերադառնալ և շարունակել եթերը։ Ահա վերադարձանք տաղավար և սիրով շարունակում ենք, սիրելի հեռուստադիտողներ։ Այսօր ծնվել է Անտուան Բեքերելը, ֆրանսիացի ֆիզիկոս է, ով ծնվել է 1852 թվականին։ Անտուան Անրի Բեքերելը հայտնագործել է ռադիոակտիվության երևույթը։ Բեքերելը 1874 թվականին ավարտել է Փարիզի Պոլիտեխնիկական դպրոցը, իսկ 1876 թվականին դասավանդել է նույն դպրոցում։ 1892 թվականին դարձել է Փարիզի բնագիտապատմական թանգարանի, 1895 թվականին Պոլիտեխնիկական դպրոցի պրոֆեսոր, 1908 թվականին ընտրվել է Փարիզի գիտությունների ակադեմիայի նախագահ։ Անրի Բեքերելը զբաղվել է օպտիկայի, էլեկտրականության, մագնիսականության, լուսաքիմիայի, էլեկտրաքիմիայի և օդերևութաբանության զանազան հարցերի ուսումնասիրությամբ։ 1896 թվականին հետազոտելով լուսարձակվող տարբեր նյութերի ազդեցությունը լուսանկարչական թղթի վրա հայտնագործել է ռադիոակտիվության երևույթը, որի համար 1903 թվականին արժանացել է Նոբելյան մրցանակի, ուսումնասիրել նաև ռադիոակտիվ ճառագայթման ֆիզիոլոգիական ազդեցությունը։ Միավորների միջազգային համակարգում Բեքերելի անունով է կոչվել ռադիոակտիվության միավորը՝ ՎՔ։ Այսօր ծնվել է նաև Վիգեն Խեչումյանը, ծնվել է 1916 թվականին, հայ արձակագիր, ԽՍՀՄ գրողների միության անդամ 1940 թվականից, ԽՄԿԿԿ անդամ 1949 թվականից, ծնվել է Երևանում, 1940 թվականին ավարտել է Երևանի պետական համալսարանի պատմության ֆակուլտետը, 1938-ից 40 թվականներին աշխատել է Երևանի մատենադարանում, 1940-ից 43 թվականներին ծառայել է խորհրդային բանակում, մասնակցել հայրենական
պատերազմին։ 43-ից 56 թվականներին եղել է Մատենադարանի ձեռագրատան վարիչը։ Հետագայում աշխատել է Սովետական գրականություն ամսագրում որպես խմբագրի տեղակալ։ Նրա առաջին պատմվածքը տպագրվել է 1939 թվականին։ Ռուսերեն լույս է տեսել Խեչումյանի գիրք «Պանդխտությանը»։ Խեչումյանի երկերի թվին են պատկանում նաև Չատուխանի պարտությունը, Զվարթնոց, Ծաղկողի որդին, Մեզ մոտ հարավում, Գիրք Պանդխտության, Գույնե և երագներ, Շիկացած ավազի վրա և այլ գործեր, մահացել է Երևանում 1975 թվականի ապրիլի 17-ին։ Սիրելի հեռուստադիտողներ, մեր այսօրվա եթերաժամանակը մոտեցավ իր դրամաբանական ավարտին։ Ձեզ բոլորին մաղթում եմ լավ ու դրական օրվա շարունակություն, խաղաղություն մեր Հայաստան աշխարին։ Այսքանը, սիրելի հեռուստադիտողներ, կհանդիպենք արդեն վաղը։ Լավ մնացեք։